Armen Preslerat'vakan gortzakalutyan Yerevanyan bestseller heginakayin nakhagizn ay shapat nerkasnum e tarkmanakan gegharvestakan stegtsagortutyunneri lavaguin tasnyaka. 10-rd horizonakan e zbaghetsnum Alex Michael DC-i Lrakyats Hivande. Alicia Berensoni kyankh tvum e katarial e haytni nakarchuin amusnatsats e noradzevutyan volortum hanre hayt lusanakarchi het. Aprum e Londoni heginakavor thagamasum. Mi or ush yerekoyan amusine Gabriel-e veradarnum e nakarahanumits yev Alicia-n 5 ankam krakum e nra demkin. Inchits հետո այլևս ոչ մի բար չի արտասանում։ Agatha Christie-ի Սպանություն գոլֆի դաշտում գիրքը 9-րդ տեղում է, Սպանություն գոլֆի դաշտում վեպը Christie-ի 3-րդ գիրքն է եւ նրա ամենահայտնի ստեղծագործություններից մեկը, առաջին անգամ լույս է տեսել 1923 թվականին Մեծ Բրիտանիայում։ 8-րդ տեղում է Խալեդ Հոսեյնիի 1000 չքնաղ արևներ գիրքը։ 2007 թվականին լույս տեսած այս վեպը անկեղծ եւ հուզիչ գիրք է Աфghanistan-ի ոչ վաղանցյալի մասին, այս անգամ կանանց աչքերով։ Վեպի հիմնական թեման Աфghanistan-ում կանանց իրավունքների ոտնահարումն է, նրանց հանդեպ բռնությունն ու դաժանությունը։ Elizabeth Gilbert-ի «Ուտել, աղոթել, սիրել» գիրքը 7-րդ տեղում է։ Ամերիկուհի գրող Elizabeth Gilbert-ի հուշագրություններն ամփոփող գիրքը կանացի ուխտագնացություն է զգայական հաճույքի, հոգևոր լուսավորման և կենսական ներդաշնակության փնտրտուք Իտալիայի, Հնդկաստանի և Ինդոնեզիայի մշակութային ոլորաններում։ 6-րդ տեղում է Agatha Christie-ի «Մահ Նեղոսի վրա» գիրքը։ Christie-ի «Մահ Նեղոսի վրա» վեպը դետեկտիվ ժանրի համաշխարհային բեսսելերներից է։ Գործողությունները զարգանում են հռչակավոր խուզարկու Էլքյուր Պուարոյի աչքի առջև, որը հերթական անգամ ակամա հայտնվում է դեպքերի կիզակետում։ Մարկ Արենի նոր 987 գիրքը 5-րդ հորիզոնականում է։ 987-ը Մարկ Արենի հայերեն թարգմանված 7-րդ գիրքն է։ Նրանում հեղինակը պատկերում է Վլադիմիր Իշխանի օրոք Կիևյան Ռուսիայում քրիստոնեության ընդունումը։ Agatha Christie-ի Մեծ Քարյակը 4-րդ տեղում է։ Մեծ Քարյակը Christie-ի հերթական դետեկտիվ պատմությունը առաջին անգամ հրատարակվել է 1927 թվականին Մեծ Բրիտանիայում։ Վեպի սյուժեն պատտվում է կրկին հանրահայտ բելգիացի խուզարկու Էրքյուլ Պուարոյի և նրա վաղեմի ընկեր Կապիտան Հաստինգսի շուրջ։ Դետեկտիվի թագուհի Agatha Christie-ի Սպանություններ այ բնական կարգով գիրքը 3-րդ տեղում է։ 1936 թվականին լույս տեսած Սպանություններ այ բնական կարգով ստեղծագործությունը Agatha Christie-ի ամենանշանավոր վեպերից է։ Ամբողջ Անգլիան ցնցած ABC անունով հայտնի սերիական մարդասպանը իր նպատակին հասնելու համար սպանում է սովորական կյանքով ապրող եւ իրար հետ ոչ մի կապ չունեցող մարդկանց։ Agatha Christie-ի «Մահ ամպերի մեջ» գիրքը 2-րդ տեղում է։ «Մահ ամպերի մեջ» վեպն Agatha Christie-ի հերթական դետեկտիվ ստեղծագործություններից է։ Առաջին անգամ լույս է տեսել 1935 թվականին ԱՄՆ-ում «Մահ օդում» վերնագրով։ Առաջին հորիզոնականում է Խալեդ Հոսեյնիի «Օթապարուկ թռցնողը»։ Աфghanistan-ի լեռները խաղաղ էին մի ժամանակ եւ մայրաքաղաք Քաբուլը հարուստ բարեկեցիկ ու կանչող։ Օթապարուկ թռցնելու ամենամյա մրցույթին սպասում էին բոլորը, անկախ ցակումից եւ դիրքից։ Ամիրի համար այդ մրցույթն իր հոր, բաբայի ուշադրությունն ու հարգանքը նվաճելու միակ հնարավորությունն էր։